Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ 2023 թվականի հոկտեմբերից հետո Լեռնային Ղարաբաղի բռնի տեղահանվածներին հումանիտար օգնության նպատակով դրամական կամ քույքային աջակցություն են ցուցաբերել մեծ թվով օտարերկրյա կառավարություններ։ Աջակցության զգալի մասը հատկացել է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին, միավորված ազգերի կազմակերպության փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի գրասենյակին կամ օտարերկրյա պետությունների զարգացման գործակալություններին։ Հայտարարված աջակցության ընդհանուր գումարը կազմել է մոտ 109 միլիոն դոլար։ Եվրոպական միության և որոշ օտարերկրյա կառավարություններ ցուցաբերել են ուղիղ բյուջետային աջակցություն 17 միլիոն դոլար չափով։ Եվս 16 միլիոն դոլար հատկացվել է Համաշխարհային բանկին բյուջետային աջակցության վարկերի արտոնյալությունը բարձրացնելու նպատակով։ Հայաստանը ուղարկվել նաև Լեռնային Ղարաբաղի փախստականներին անհրաժեշտ ծնունդ, դեղորայք և կենցաղային պարագաներ։ 2023 թվականի հոկտեմբերին Հայաստանի Հանրապետության կառավարությունը հաստատել է գույքային եղանակով ստացված մարդասիրական օգնության բաշխման կարգը և ստացված օգնությունն ուղղել է մարզերում բնակվող տեղահանված մեր հայրենակիցներին։ 2023 թվականի հոկտեմբերից սկսվեց հանրակրթական դպրոցներում աշակերտների ընդունումը։ 2023 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ հանրակրթական դպրոցներում հաշվառված է եղել 17,300 աշակերտ։ Հոկտեմբերին Հայաստանի Հանրապետության կառավարությունը հաստատեց Բուհերում և միջին մասնագիտական հաստատություններում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ուսանողների ուսման վարձի լրիվ կամ մասնակի փոխհատուցման աջակցությունը։ Ուսանողներին հատկացվեցին 2023-2024 ուսումնական տարվա ուսման վարձը վճարելու կրթաթոշակներ մասնագիտության համար սահմանված միջին վարձավճարի չափով։ 2024 թվականի մարտի վերջի դրությամբ Բուհերում և միջին մասնագիտական կրթական հաստատություններում կառավարության աջակցությամբ սովորում են 3822 ուսանողներ։ 2023 թվականի հոկտեմբերից սկսվեց առողջության առաջնային պահպանման ուղղակում բռնի տեղահանվածների հաշվառումը։ 2024 թվականի մարտի 31-ի դրությամբ հաշվառվածների քանակը կազմել է 72500 մարդ, իսկ պետական պատվերի շրջանակում բուժօգնության դեպքերի քանակը մոտ 80,000։ 2023 թվականի հոկտեմբերին կառավարությունը ընդունեց որոշում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հատուկ պաշտպանության վերաբերյալ։ Սահմանվեց կենսաթոշակների և նպաստների նշանակման պարզեցված կարգ։ 2024 թվականի մարտի 31-ի դրությամբ հաշվառվել և կենսաթոշակ են ստացել 25,300 մարդ։ Նպաստներ են նշանակվել 5,000 մարդու։ 2023 թվականի հոկտեմբերին կառավարությունը հաստատեց ուսուցիչների օժանդակության ծրագիրը, որով նրանք կարող են գործել մարզային դպրոցներ արտամարտության կարգով։ Պայմանագրի կնքման պահից մինչև երկրորդ ուսումնական տարվա ավարտը գործողված ուսուցչին տրվում է լրացուցիչ վճար աշխատավարձի 30% չափով, իսկ Սյունիքի, Վայոց ձորի, Գեղարքունիքի և Տավուշի մարզերի սահմանամերձ բնակավայրերում ևս 50,000 դրամ ֆիքսված լրավճար։ 2024 թվականի մարտի 31-ի դրությամբ մարզերում աշխատանքի անցած ուսուցիչների քանակը եղել է 330։ Առողջապահության ոլորտում աշխատանքով ապահովելու նպատակով 2023 թվականի հոկտեմբերից հաշվառվել և շարունակական մասնագիտական զարգացման հնարավորություն են ստացել 762 բուժաշխատողներ։ Բժշկական կազմակերպություններում աշխատանքի է ընդունվել 187 բուժաշխատող։ Մեր հայրենակիցների տնտեսական ակտիվությունը և զբաղվածությունը խթանելու նպատակով կառավարությունը 2023 թվականի դեկտեմբերին հաստատել է մշակող արդյունաբերության ձեռնարկություններում զբաղվածությունը խթանող ծրագիր, որով գործատուին կվերադարձվի տարեկան 500,000 դրամ երամտային հարկ, եթե նա աշխատակցին 12 ամիս ապահովել է աշխատանքով։ 2024 թվականին հաստատվեց ևս մեկ ծրագիր, որով բռնի տեղահանված մեր հայրենակիցներին ցուցաբերվում է մասնագիտական վերապատրաստման դասընթացների մասնակցության և գործատուի մոտ աշխատանքի առաջին ամիսների ֆինանսական աջակցություն։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի տվյալներով 2024 թվականի մարտի 31-ի դրությամբ գործատուների մոտ աշխատանք գտած մեր հայրենակիցների թիվը կազմել է 13,400։ 2023 թվականի դեկտեմբերին կատարվել են օրենսդրական փոփոխություններ
որոնցով Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավաբանական անձանց համար սահմանվել են վերագրանցումների եւ գործունեությունը շարունակելու պարզեցված ընթացակարգեր։ Թվարկված եւ նախատեսված ծրագրերի նպատակը մեկն է. Սոցիալական եւ տնտեսական միջավայրը Լեռնային Ղարաբաղից բնտեղահանված մեր հայրենակիցների համար դարձնել առավելագույնս ներառական, նրանց համար ապահովել ապրելու եւ արարելու արժանապատիվ պայմաններ եւ ապագան Հայաստանի Հանրապետությունում կառուցելու հուսալի հիմքեր։ Այժմ կապիտալ ծախսերի վերաբերյալ։ 2023 թվականին կապիտալ ծախսերը զգալի աճեն արձանագրել։ Տնտեսական եւ սոցիալական ենթակառուցվածներում պետական ներդրումների աճն ուղեկցվել է նաեւ ներդրումների որակին եւ արդյունավետության բարձրացմանը ներկայացվող պահանջների ավելացմամբ։ Պետական բյուջեի կապիտալ ծախսերը 2023-ին կազմել են 494 միլիարդ 400 միլիոն դրամ, որը 2022 թվականի ցուցանիշը գերազանցել է 105 միլիարդ 200 միլիոն դրամով կամ 27%-ով։ Առավել արագնացել տնտեսական սոցիալական ենթակառուցվածներում կատարված կապիտալ ծախսերը, որոնք տարվա համար կազմել են 209 միլիարդ դրամ, 2022 թվականի նկատմամբ արձանագրելով 37% աճ։ Կարևոր է նշել, որ այն 2.3 անգամ ավելին է, քան նույն ուղղություններով 2018 թվականի կապիտալ ծախսերի մակարդակն է եղել։ Եթե ներառենք նաև սուբվենցիոն ծրագրերով համայնքների համայնքային համաֆինանսավորման հատկացումները, որոնք 2023 թվականին կազմել են 30.3 միլիարդ դրամ, ապա 2022 թվականի նկատմամբ աճը կլինի 2022 թվականի նկատմամբ ավելին է 19.9 միլիարդ դրամով, ապա կարող ենք արձանագրել, որ 2023 թվականի պետական բյուջեի կապիտալ ծախսերի հանրագումարը կազմել է 239.2 միլիարդ դրամ, կամ նախորդ տարվա աճը 40.6%, նախորդ տարվա նկատմամբ աճը 40.6%։ Այս թվային ցուցանիշների հիմքում ընկած են տարբեր ոլորտներում, այդ թվում ճանապարհային, ոռոգման, կրթական և առողջապահական ենթակառուցվածքների զարգացման ուղղված կարևոր ծրագրեր։ Ժամանակի սղության պատճառով բոլոր կարևոր ծրագրերը ներկայացնել հնարավոր չէ, սակայն կխոսեմ մի քանի հիմնական հարցերի մասին։ Ճանապարհային ծրագրերով հիմնանորոգվել, միջին նորոգվել, վերակառուցվել, կառուցվել և սալարկվել են շուրջ 800 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ճանապարհահատվածներ։ 501 կիլոմետր ճանապարհների գծով աշխատանքներն ամբողջությամբ ավարտվել են, այդ թվում 321 կիլոմետր հիմնանորոգման, 149 կիլոմետր միջին նորոգման աշխատանքներ, վերականգնվել է 57 կամրջային անցում։ Իրականացվել են 31 կիլոմետր վերակառուցման աշխատանքներ հյուսիս-հարավ ծրագրի շրջանակներում։ Հյուսիս-հարավ ծրագրի շրջանակներում Աշտակ-Թալին հատվածում 42 կիլոմետր ընդհանուր երկարության ճանապարհի վերակառուցման նպատակով իրականացվել է 2 միջազգային մրցույթ և աշխատանքները մեկնարկել են։ Ավարտվել է Քաջարան ագարակ Իրանի սահման 32 մետր ճանապարհ հատվածի վերակառուցման աշխատանքների միջազգային մրցույթը, որի շրջանակում աշխատանքները նույնպես սկսված են։ Զգալի ներդրումներ են կատարվել ոռոգման և խմելու ջրի մատակարարման ենթակառուցվածներում։ Իրականացվել են 65 կիլոմետր ոռոգման համակարգի վերակառուցման աշխատանքներ, սուբվենցիոն ծրագրի շրջանակներում համայնքներում կառուցվել և նորոգվել են 287 կիլոմետր ջրամատակարարման և ջրահեռացման ջրագծեր և 229 կիլոմետր ոռոգման այլ ենթակառուցվածք։ Շարունակվել են ՎԴ-ի ջրամբարի պատվարի և օժանդակ կառուցվածքների կառուցման աշխատանքները, ներառյալ ջրամբարի հիդրոմեխանիկական սարքավորումների տեղադրման գործընթացը։ Տարեվերջի դրությամբ կատարված աշխատանքները եղել է ջրամբարի կառուցման աշխատանքների ընդհանուր ծավալի 96%-ը և այժմ այնպիսի փուլում է, որ այս տարվա ընթացքում արդեն հնարավոր կլինի ջրամբարի տարածքում ջրի կուտակումը։ Կնքվել է ԿԱՊՍ-ի ջրամբարի կառուցման պայմանագիրը և շինարարական աշխատանքները մեկնարկել են։ Կապիտալ բնույթի ծախսերի հաջորդ կարևոր ուղղությունը կրթության ոլորտում է։ Այն 300 դպրոցների և 500 մանկապարտեզների կառուցման, վերակառուցման և նորոգման ծրագիրն է։ 2021-2023 թվականներին շահագործման է հանձնվել 28 դպրոց, գույքով ապավել են 24 դպրոց և 29 մարզադահլիճ։ 2023 թվականի տարեվերջի դրությամբ ընթացքի մեջ են եղել 45 դպրոցում շարունակվող աշխատանքները, որոնց կեսից ավելին շահագործման կհասնեն այս տարվա ընթացքում։ Շարունակվել է նաև դպրոցների կառուցման ծառայությունների համար մրցույթների անցկացումը, որոնց կառուցման աշխատանքները կմեկնարկեն 2024-ին։
Այս տարվա ընթացքում դպրոցների կառուցման աշխատանքներ կսկսեն ավելի քան 80 բնակավայրում, իսկ առնվազն 50 բնակավայրերում կմեկնարկեն գործող դպրոցների նորոգման աշխատանքներ։ Բարձրացվել են կատարվող աշխատանքների որակի նկատմամբ պահանջները։ Կառավարության պահանջը հստակ է. Կապիտալ ծախսերի ծավալի ավելացումը չպետք է տեղի ունենա որակի հարցում թերացումների հաշվին։ Առողջապահական հաստատությունների, այդ թվում բժշկական կենտրոնների, պոլիկլինիկաների և ամբուլատորիաների կառուցման և հիմնանորոգման ուղղությամբ աշխատանքներ իրականացվել են ծրագրին համապատասխան։ Այս մասին իր խոսքում մանրամասներ կներկայացնի առողջապահության նախարարը։ Կապիտալ ծախսերը շարունակելու են առաջանցիկ աճ արձանագրել նաև 2024 թվականին և հաջորդ տարիներին։ Որոշ դեպքերում և առանձին ուղղություններով վերջին տարիներին արձանագրված ուսանիշները կգերազանցվեն մի քանի անգամ։ Որակյալ կապիտալ ներդրումները պետք է լինեն տնտեսական աճի պոտենցիալի ավելացման կարևոր նախադրյալ և մեր տնտեսության մրցունակությունը բարձրացնող որոշիչ գործոն։ Շնորհակալ եմ։